Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Հաշվի առնելով ժամանակաշրջանը բոլոր ժամանակներում, այսինքն ցուրտ եղանակը, սեզոնային այս փոփոխությունները, վիրուսների տարածվածությունները, մեր ազգաբանակչությունը ստիպված է լինում մի շարք օրգանների եւ օրգան համակարգերի խնդիրների հետ առնչվել եւ դրանց այս կամ այն ձևով բուժումները կազմակերպել։ Երբեմն լինում են նաև տնական միջոցներով, առանց բժշկի մասնակցության, եւ դա ունենում է իր լուրջ բարդությունները, երբեմն բաց թողումներ են լինում, որոնք իհարկե դժվարացնում են թե մեր ազգաբնակչության, թե բժիշկների գործը, որոնք պիտի զբաղվեն այդ մարդկանցով։ Որոշել ենք այսօր խոսել ականջի բորբոքման մասին, և ի ուրախություն բոլորիս պետք է ևս մեկ անգամ արձանագրենք, որ Արցախի բժշկական հանրությունը համալրվում է նոր բժիշկներով, այսպես այսօր այս թեմայի շուրջ այսօրվա իմ զրուցակիցը կլինի Հանրապետական բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջաբան բժշկուհի Հերմինե Զարգարյանը։ Բարի երեկո, բժշկուհի, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, քանի որ մեր եթերում առաջին անգամ ենք հանդիպում, նաև բարի գալուստ ասենք, բարի վերադարձ ասենք Արցախ։ Արդեն որոշակի ժամանակ հասցրել եք աշխատել, մանավանդ այս ժամանակաշրջանում, որ դուք երևի ավելի լավ կարձանագրեք, որ տարածված են տարբեր վիրուսային հիվանդություններ։ Խնդրեմ ներկայացնեք, ինչ է իրենից ներկայացնում ականջի բորբոքումը և ինչից հետո է առաջանում։ Ականջը առհասարակ մեր օրգանիզմի ամենաբարդ անատոմիական կառուցվածք ունեցող օրգաններից մեկն է, բաղկացած արտաքին, միջին և ներքին հատվածներից։ Առավել ցուրտ եղանակներին ունենում ենք վիրուսի բռնկում, երբ ունենք բավականին տարածված վիրուսային ինֆեկցիաներ, որոնք դրսևորվում են վերին շնչուղիների բորբոքումով, որը հետագայում բարդանում է կամ միանգամից հենց ուղեկցվում է ականջի բորբոքումներով։ Առավել շատ այսօր կուզեի խոսել այս վիրուսի բռնկման ժամանակ որպես բարդություն առաջացած միջին օտիտներից, որը ոչ նորմալ ու ոչ ճիշտ բուժման արդյունքում կարող է վերածվել քրոնիկ օտիտի ու բարդանալ այլ ներգանգային և արտագանգային բարդություններով։ Ինչպիսի կլինիկական դրսևորումներ է ունենում, ինչու եմ սա կարևորում, քանի որ շատ հաճախ մարդիկ մի տեսակ մատների արանքով են նայում և ասում են, դե ոչինչ, մի փոքր ցավը կանցնի, կամ արդեն ավելի բարդացած վիճակում են դիմում բժշկի, կամ նույնիսկ սպասում են բարձիթողի վիճակում դիմում բժշկի։ Երբեմն նաև կարող է թույլ արտադրություն լինել, կապեն ինչ-որ այլ հանգամանքի հետ և էլի լրջություն տա։ Դրա համար կուզենայի շեշտադրումները կատարենք, ինչ ձևով է դրսևորվում, ինչ նույնիսկ ամենաթույլ դրսևորումները նաև բնականաբար ուժեղ ցավի դեպքում արդեն ստիպված կամ կգան կամ կբերեն, բայց ինչպիսի կլինիկական դրսևորումներ է պետք լինի, որպեսզի մարդ հասկանա, որ անհրաժեշտությունը եկել է արդեն դիմելու բժշկի։ Կլինիկական դրսևորումներով պայմանավորված ունենք դասակարգումներ, բայց նախքան դասակարգումներին անցնելը մոտավոր քննարկենք անատոմիան միջին ականջի, որ ավելի հասկանալի լինի։ Միջին ականջը ձևավորվում է թմկաթաղանթով, որը նրա արտաքին մակերեսն է, թմկախորշ իր անատոմիական փոքր գոյացություններով, ոսկրիկներով և այլն։ Թմկախորշը իր հերթին և ստախյան փողով կապվում է քթի խորոչի հետ։ Դա շատ կարևոր է ականջի հիվանդություններում, որովհետև ախտածակման մեջ հենց հիմնականը լինում է և ստախյան փողի դիսֆունկցիան։ Եվ ստախյան փողը իր մի բացվածքով բացվում է թմկախորշում, այսինքն թմկաթաղանթից ներս, իսկ մյուս բացվածքով բացվում է քթի խորոչի հետին հատվածում։ Քթի խորոչի ախտաբանությունների ժամանակ թեկուզ նույն վիրուսային ռինիտները եւ այլն, կամ փոքրիկների մոտ ավելի շատ ադենոիդ վեգետացիաները, օրինակ նույն թմբանային նշիկի մեծացումը փակում է եւ ստախյան փողի քթային բացվածքը եւ ունենում ենք թմկախորշի հեղուկի արտահոսքի խանգարում։ Այսինքն, եթե նորմայում մեր բոլորի մոտ արտադրվում է թմկախորշում որոշակի քանակի հեղուկ, իր նորմալ ճանապարհով եւ ստախյան փողից անցնում է դեպի քթի խորոչ եւ ստախյան փողի մկանային համակարգի ճիշտ աշխատանքի շնորհիվ, նման վիրուսային խնդիրների ժամանակ ունենում ենք և ստախյան փողի դիսֆունկցիա, այսինքն ֆունկցիայի խանգարում, և հեղուկը հավաքվում է միջին ականջում։ Հեղուկը հավաքվելով միջին ականջում
բուժում չստանալու եւ չկանխարգելելու իր հետագա շատացումը, փակ խորոչում գտնվելով բնականաբար ելքի ճանապարհ է փնտրում եւ իր ելքի ճանապարհը տվյալ դեպքում լինում է թմկաթաղանթը։ Թմկաթաղանթը անընդհատ գտնվելով լարվածության տակ, հեղուկի ճնշման ազդեցությամբ պատրվում է, վնասվում է եւ ունենում ենք հեղուկի արտահոսք միջին ականջում։ Հիվանդը որպես կանոն այդ պահին կտրուկ նշում է վիճակի լավացում, որովհետեւ թեթևության զգացողություն է լինում։ Ըստ կլինիկական այդ դրսևորումների տարբերում ենք նախ պերֆորատիվ կամ էրիթեմայի փուլ, երբ ունենք դեռ կատարալ երևույթներ, այսինքն թմկաթաղանթի կարմրություն, թմկախորշում սկսվող լորձաթաղանթի այտուց եւ այլն, երկրորդ պերֆորատիվ փուլ, պետք է նշել, որ այս փուլերի հաջորդականությունը պայմանական է, որովհետեւ բոլոր միջին օձիտները չէ, որ դրսևորվում են թմկաթաղանթի պատրումով։ Ժամանակին ախտաբանական օղակը դադարեցնելու դեպքում փուլերի հերթականություն չենք ունենում։ Եվ երրորդ փուլը վերականգնման փուլը, երբ թմկաթաղանթը կարող է կամ ինքնուրույն վերականգնվել, որովհետև մեր թմկաթաղանթը ունի այդպիսի հատկություն, կամ արդեն վերածվել քրոնիկ միջին օձիտի, երբ ձևավորվում է կայուն թափածակում պերֆորացիա թմկաթաղանթի վրա, եւ անընդհատ ունենում ենք օձիտների սրացումներ, միջին ականջի բորբոքման սրացումներ։ Վիրահատություն չարում։ Միջը վիրահատություն եւ այլն։ Կլինիկական դրսևորումներից եթե խոսենք, սկզբնական փուլում հիվանդը նշում է ականջում ցավ, դիսկոմֆորտ, որը երբեմն կարող է ուղեկցվել ճառագայթվել, ավելի ճիշտ ատամի կոկորդի ցավով, եւ հիվանդները շատ հաճախ մտածում են կոկորդի ցավը կանցնի կամ ատամի ցավը կանցնի, որովհետեւ նյարդը, որը նյարդավորում է ականջը, հա, նույն նյարդի պրոյեկցիան է, ինչ որ բերանի խորոչի այդ նշված օրգան համակարգերը, դրա համար ցավի պրոյեկցիա որպես այդպեսին կարող է լինել։ Սկզբում նշվում է ցավ, դիսկոմֆորտ, ականջում փակվածության զգացողություն ու ծանրալսություն։ Դա սկզբնական փուլում։ Երկրորդ փուլը, երբ ունենում ենք պերֆորատիվ փուլ արդեն, ունենում ենք ականջից արտադրություն, թարախային կամ ոչ թարախային, եւ հիվանդը որպես այդպեսի նշում է, ինչպես նշեցի, վիճակի լավացում։ Եվ սովորաբար հիվանդները հենց այդ փուլում էլ դիմում են, որովհետև նախնական փուլում մտածում են ականջի ցավերով կամ տեղական տնային բուժումներով կանցնի, եւ արդեն դիմում են մեզ պերֆորատիվ փուլում, որի ժամանակ բուժումը բնականաբար ավելի երկարատև է, պետք է կատարել սանացիա ճիշտ, թարախին ամենօրյա վիրակապությունների ընթացքում մաքրել արտաքին լսողական անցուղին թարախից, որպեսզի դեղորայքը, որը նշանակվում է, ունենա իր արդյունավետությունը։ Եվ արդեն երրորդ լավացման փուլում լսողության աստիճանական լավացում ենք ունենում, եւ թմկաթաղանթը, եթե պետք է վերականգնվի, վերականգնվում է։ Եթե ձևավորվում է քրոնիկ պատրված, ունենում ենք ծանրալսություն, հիվանդները հաղորդչական տիպի ծանրալսություն, հիվանդները գանգատվում են վատ լսելով։ Երբեմն անգամ կարող ենք ունենալ սեփական ձայնը արձագանքով լսելու գանգատներ։ Բժշկի, դուք նշեցիք, որ տնական միջոցներ օգտագործելը կուզենայի այս հանգամանքի վրա շեշտադրում անենք, ինչ պետք է հաշվի առնի մեր բուժառուն որոշակի առաջին օգնության գործողություններ կատարելու համար, այսպիսի մի խմբավորում, եւ երրորդ խմբավորումը ինչ գործողություններ չի կարելի անել, որոնք գիտենք, որ տարբեր հիվանդությունների ժամանակ մեր հայրենակիցները օգտագործում են տարբեր խորհուրդներ, հարևանի ասածը, ավանդական եկած ինչ որ մի գործողություն, առանց մտածելու դրանց հետևանքների եւ լրջության մասին։ Այս երկու բևեռի վրա կուզենայի շեշտադրում անենք, ինչ առաջին գործողություններ պետք է կատարել եւ ինչ չի կարելի կատարել տան պայմաններում, ինչեւ բժշկի դիմել։ Ցավոք, մեր բնակչության շրջանում իրոք տարածված է ինքնաբուժումը եւ ավելի շատ տակացնող միջոցները ականջի վրա, ականջին դնելով, նույն աղ տակացնել, ականջին դնել կամ ինչ որ հեղուկ տակացնել, օղի, ձեթ եւ այլն եւ կաթացնել ականջում, նման գործողությունները հակառակը մեր համար ավելի վնաս են, որովհետեւ բորբոքումը ավելի է խորացնում։ Ունենում ենք տակ միջոցների միջոցով ունենում ենք անոթալայնանք եւ ինֆեկցիայի տարածում անգամ միջև ուղեղային հյուսվածքներ։ Այդ պատճառով խնդրում եւ որդորում են բնակչությանը, գոնե այդ միջոցները չկիրառեն, դիմել բժշկի եւ ստանալ բուժում, որ իր մեջ ներառում է եւ ականջի եւ քթի խորոչի ճիշտ բուժում։ Երբեմն պացիենտներին, երբ քթի խորոչի հետ կապված ինչ որ դեղորայք է նշանակում, անհանգստություն է նկատվում, ինչ կապ ուներ քթի խորոչը այստեղ։ Դեղորայքից հիմնականում կիրառում ենք հակահիստամինային դեղորայքներ, որոնք
Եվ Ստախյան փողի եւ Թմկախորոչի այտուց համալելու համար եւ այո, մեզ համար շատ կարեւոր է, երբ մենք ախտորոշում ենք իհարկե նախապերֆորատիվ փուլում, մեր համար շատ կարեւոր է օգնել ականջին իր նորմալ բնական ճանապարհով ապահովել իր դրենավորումը, այսինքն հեղուկի հոսքը, որի համար շատ կարեւոր է եւ Ստախյան փողի աշխատանք իր միակ ճանապարհը, որը կարող է հեղուկի արտահոսքը ապահովել, դա եւ ստա անվնաս։ Դա Եվ Ստախյան փողն է։ Որոշ քանակությամբ իհարկե թմկախորշը ներծծում է այդ հեղուկը, բայց երբ արդեն ունենք այդ ծավալի, նա ինքնուրույն հաստատ չի հաղթարի եւ նրան պետք է օգնի Եվ Ստախյան փողը։ Հակահիստամինային դեղորայքների եւ քթի անոթասեղ միջկաթիլների միջոցով օգնում ենք, որ բացենք Եվ Ստախյան փողի քթային բացվածքը, որպեսզի հեղուկին արտահոս կապահովենք։ Երկրորդ միջոցը, որը կիրառվում է, դա ականջի տեղային կաթիլներն են, որոնք պարունակում են հակաբորբոքային բիոտիկներ պարունակող ականջի կաթիլներ եւ որոշ կաթիլներ իհարկե ներառում են նաեւ սպիրտային մաս։ Իմիջայլոց այս թեմայով նշեմ նաեւ, որ կայուն ձևավորված պերֆորացիաների ժամանակ հակացուցված է որևէ սպիրտային հեղուկի մուտք մեր թմկախորշ, որովհետեւ վնասվում է լորձաթաղանթը եւ հետագայում բերում է լուրջ պաթոլոգիաների։ Բուժման հաջորդ կոմպոնենտը, որը ներառում ենք արդեն ըստ գանգատների եւ բուժարուի ինտոքսիկացիայի աստիճանի, դա հակաբիոտիկների կիրառումն է միջին օտիտների ժամանակ։ Մեր բնակչության շրջանում ցավոք եւս տարածված է հակաբիոտիկների անհարկի օգտագործումը։ Ցանկացած ականջի ցավի ժամանակ, անգամ միջին օտիտների առաջին փուլում, կատարաբորբոքումների ժամանակ անտիբիոտիկ պետք չի, անտիբիոտիկոթերապիա, որովհետեւ շատ հաճախ, նույնիսկ մեծամասնության դեպքերում լինում է վիրուսային ծագման օտիտներ, հետագայում արդեն միանում է բակտերիալ կոմպոնենտը եւ ունենում ենք վիրուսային եւ բակտերիալ օտիտներ, բայց հիմնականում ունենում ենք վիրուսային օտիտներ, որի ժամանակ հակաբիոտիկը որևէ էական ազդեցություն չի կարող ունենալ։ Դա ուրիշ, երբ գումարվում է բակտերիալ ինֆեկցիա եւ արդեն բուժման մեջ ներառում ենք նաեւ հակաբիոտիկներ։ Այս ցավոտ խնդիրը պիտի դժբախտությամբ ասենք, որ բոլոր հիվանդությունների ժամանակ է ցավալի եւ մեր ազգաբանակությունը հակում ունի այսպես ավանդական եկած եւ նաեւ պետք է ցավով արձանագրենք, որ երբեմն հենց դեղատան աշխատողներն են խորհուրդ տալիս օգտագործել տվյալ դեղը, մեր հարիվանին օգնել է կամ սա ավելի լավ կարող է օգնել եւ այլն եւ հուսանք եւ մեր այսպես կոչերով եւ մեր հաղորդումներով փորձում ենք զերծ պահել ինքնաբուժությունից եւ ավելի վնաս հասցնելուց, քան բուն հիվանդությունն է։ Իսկի պատասխան ձեր հարցի, ինչ անել ականջի ցավի եւ ականջի բորբոքման նախնական փուլերում, թերևս նշեմ, որ ճիշտ կլինի միայն քթի խորոչի ճիշտ սանացիան ապահովել, այսինքն կատարել քթի խորոչի լվացումներ սովորական աղաջրային լուծույթներով, ինչը տան պայմաններում հնարավոր է ստանալ, եւ օգտագործել քթի անոթասեղմիչ կաթիլներ, որոնք կբացեն քթային շնչառությունը եւ կօգնեն մեր նշած մեխանիզմով ականջի լավացման։ Պացիենտները հաճախ նշում են նաև, որ բամբակը ականջի մեջ դնելը վիճակի լավացում նշում է։ Թե ինչքանով դա կօգնի, չեմ կարող ասել, բայց պետք է նաև հաշվի առնել, որ բամբակը ականջի մեջ դնելով հակառակ նպաստավոր պայմաններ ենք ստեղծում ինֆեկցիայի տարածման համար, միջավայր ենք ստեղծում բակտերիաների զարգացման համար, եւ նաեւ բակտերիաներին կարող է գումարվել սնկայինը, ինչը խոնավ միջավայրում բավականին հարմար է սնկերին աճել, եւ արդեն ունենք գումարված նաեւ սնկային բորբոքում։ Թերևս երևի թե որպես առաջին բուժօգնության միջոց ճիշտ կլինի միայն կատարել քթի խորոչի ճիշտ սանացիա։ Եվ մեկ էլ ամենակարևորը նշեմ, որ քթի անոթասեղմիչ դեղերը, թերևս մի քանիսի անունը կուզենայի տալ, որտեղ բնակչությանը տեղյակ չի, հա, ինչը կոչվում անոթասեղմիչ դեղորայք, նույն Snoop, Rhinostop, Otrivin եւ այլն, նման շարքի դեղորայք երկար օգտագործել չի կարելի, որովհետեւ ժամանակի ընթացքում նման դեղորայքը վնասում են քթի խորոչի էպիթելը եւ քթի խորոչի նորմալ ֆունկցիա խանգարվում է։ Եթե այդ բջիջները պետք է մեր համար իրենց փոքրիկ թարթիչներով ապահովեին ներշնչված օդի խոնավեցում, տաքացում եւ այլ մանրեազերծում, տուժում է նրանց ֆունկցիան և անընդհատ ունենում են քթում չորության զգացողություն։ Անոթասեղմիչ դեղորայքի օգտագործումը հակացուցված է երկարատև բնականաբար օգտագործումը, մաքսիմալ 10-14 օր, բայց մեր բնակչության շրջանում իրոք տարածված է ամեն օր գոնե մի փչում, գոնե երկու փչում, ոչ, երկարատև օգտագործել չի կարելի, որովհետև դա բերում է քթի լորձաթաղանթի էպիթելի վնասման և հետագա իր բարդությունների։
Բժշկուհի, դուք թվարկեցիք դեղորայքային բուժումը եւ նշեցիք, որ դա առաջին փուլի համար։ Այնուամենայնիվ, եթե այս կանխարգելիչ եւ բուժական գրագետ եւ ճիշտ գործողությունները չի կատարվել եւ տեղի ունեցել թափածակում, ինչ հաջորդական գործողություններ պետք է կատարի տվյալ բուժարուն կամ բժշկի հսկողությամբ, որպեսզի նշեցիք, որ կարող է ինքնալավացում լինի։ Եվ այդ ինքնալավացման ժամանակը բաց չթողնելու համար եւ հետագա ավելի լուրջ, ավելի խորը բորբոքումները կանխելու համար, ինչ գործողություններ է այս դեպքում անհրաժեշտ կատարել։ Եթե ունենք արդեն պերֆորատիվ փուլ, այսինքն ունենք թմկաթաղանթի վնասում, պետք է բուժարուն անընդհատ գտնվի բժշկի հսկողության տակ։ Պարբերաբար, եթե անգամ ունենք լավացում, հիվանդի գանգատները թեթևացել են, ջերմություն չկա, ցավ չկա, արտադրություն չկա, գոնե շաբաթը մեկ անգամ նախնական շրջանում այցելել բժշկի, վստահ լինելու համար, որ թմկաթաղանթը վերականգնվել է ինքնուրույն, որովհետև եթե թմկաթաղանթը ինքնուրույն չի վերականգնվում և փոքր պատրվածք է դեռ, հնարավոր է տեղային անզգայացման եղանակով լաց ստեղծելով կատարել միրինգոպլաստիկա, այսինքն մենք թմկաթաղանթի համար հենք ենք ստեղծում, որ ինքը որոշակի հենք ունենա իր աճը անելու համար։ Նման դեպքում տեղային անզգայացման պայմաններում հնարավոր է խնդիրը հաղթահարել, այսինքն պետք է գտնվել հսկողության տակ, հասկանալ, վերականգնվում է շատ բարի, եթե մեր սպասված ժամկետներում չի վերականգնվում, փորձենք օգնել թմկաթաղանթին։ Իսկ երբ արդեն մեծ ու կայուն պերֆորացիա է ձևավորվել, այստեղ գործ ունենք մեծ վիրահատությունների հետ, որը կոչվում է տիմպանոպլաստիկա, այսինքն թմկաթաղանթի վերականգնում կամ մեր օրգանիզմի հյուսվածքով աուտոտրանսպլանտատով կամ արդեն ալոտրանսպլանտատներով։ Նման խնդիրների դեպքում, քրոնիկ միջինոցիտների դեպքում շատ հաճախ բախվում ենք օցիտների կրկնության հետ, այսինքն ամիսը մի անգամ, շաբաթը մի անգամ, երկու շաբաթը մեկ անգամ բուժարուն դիմում է անընդհատ ականջիս թարախային արտադրությունը, արտադրության գանգատով, որովհետև այս դեպքում կոպիտ ասած ունենք բաց դարպաս, մեր թմկաթաղանթի իր մնացած այլ ֆունկցիաների հետ ունի նաև մեծ պաշտպանական նշանակություն, նա կանխարգելում է թմկախորշ բակտերիաների մուտքը, իսկ այս դեպքում ունենք բաց դարպաս, բակտերիաները հանգիստանցում են թմկախորշ և ամեն անգամ առավել նշեմ ջրի մուտքը դեպի թմկախորշ։ Շատ հաճախ պացիենտները ուշադրություն չեն դարձնում նման խնդրին, բայց խնդրում եմ լողանալուց, եթե իհարկե ախտորոշված է ձեր մոտ քրոնիկ միջին օծիտ ձևավորված պերֆորացիայով, կարևոր է ջրի և ջուրի իր մեջ ներառելով նաև բակտերիաներ, թեկուզ արտաքին լսողական անցու ամբողջ միկրոֆլորան անցնում է թմկախորշ, կանխարգելելու համար պետք է լողանալուց առաջ որևէ հիդրոֆոբ լուծույթով թաթախել բամբակը, նշեմ ձեթ, վազելին և այլն, լողանալուց առաջ պարտադիր փակում ենք արտաքին լսողական անցուղին, խուսափելով օցիտների կրկնությունից։ Բայց այնուամենայնիվ, եթե ունենք նման խնդիր, մեր կողմից ապահովվում է 4 թմկախորշ կոչվածը, այսինքն օտորեան կանխում ենք, բուժում ենք օտորեայի միջին օծիտի սրացման փուլը և պատրաստում ենք հիվանդին վիրահատության, որի ժամանակ կատարվում է թմկաթաղանթի վերականգնում։ Բժշկուհի, կուզենայի նաև մի կարևոր հանգամանքի վրա էլ շեշտադրում կատարենք, կան որոշակի վատ սովորություններ կամ մասնագիտություններ, որոնց մոտ ավելի հաճախ է հանդիպում միջին օծիտը, ինչու եմ սա շեշտադրում, գուցե մեր այդ խումբ ազգաբնակչությանը զերծ պահենք կամ վատ սովորություններից, կամ եթե մասնագիտական անհրաժեշտություն կա, գոնե պաշտպանական միջոցները ճիշտ կիրառեն։ Թիրախային խմբից թերևս շատ կարևոր կլիներ նշել երեխաներին, որ ուշադիր լինեն երեխաների ականջի ցավերի, առավել մանկահասակ երեխաների, երբ դեռ խոսք չկա ձևավորված և չեն կարողանում գանգատվել։ Այս դեպքում ունենք Եվստախյան փողի դիսֆունկցիա ադենոիդ հյուսվածքի պատճառով, իսկ երեխաների մոտ ադենոիդ հյուսվածքը նույն քմային նշիկն է, ունենում ենք քմային նշիկի հիպերտրոֆիա և Եվստախյան փողի դիսֆունկցիան հենց դրա պատճառով է լինում։ Պետք է ուշադիր լինել, որովհետև բարդությունները երեխաների մոտ ներգանգային և արտագանգային շատ ավելի շատ են։ Թիրախային խումբ, որպես այդպիսին մեր համար երեխաներն են առաջնային, ալերգիկ մարդիկ կամ ալերգիկ գործոնների հետ շփվող գործարանային և այլն, որովհետև մեխանիզմներից մեկը հենց այտուցի լորձաթաղանթի, թե Եվստախյան փողի, թե միջին ականջի ալերգենն է, որը խանգարում է Եվստախյան փողի ֆունկցիան։
Արցախի պայմաններում շատ կարևոր է նշել զինվորականները, որովհետև միջինոցիտների առաջացման մեջ, դասակարգման մեջ ունենք նաև բարոտրավմաների արդյունքում առաջացած թմկաթաղանթի պատրվածքներ, երբ բարձրձայնային ալիքը բախվելով թմկաթաղանթին, իսկ թմկաթաղանթը լինելով բավականին նուրբ մեր ձայնային հզոր ալիքի համար, վնասվում է։ Եվ գոնե զինվորականներին պատերազմական եւ ոչ պատերազմական պայմաններում կխնդրեի գոնե կրակային պատրաստությունների ժամանակ պաշտպանել ականջը։ Ցանկացած թեկուզ բամբակ կամ ինչ որ շորի կտոր, եթե դա պատերազմի հնարավորություն չունենք, փորձել փակել ականջը, ինչ որ ձևով փակել մեր թմկատ, պաշտպանել մեր թմկաթաղանթին այդ մեծ ձայնային ալիքից։ Եվ կարևոր երևի թիրախումբից կարելի է նայել նշել նաև սպորտսմեններին, որովհետև առավել բրոնզկամարտիկների մոտ օրինակ հարվածը, որը լինում է ականջին, հա, էլի հարվածային մեխանիզմով, եւս բերում է թմկաթաղանթի վնասման։ Ինչպես բազմիցս նշել ենք, սիրելի հեռուստադիտողներ, այսօր եւս մեկ անգամ ուզում եմ արձանագրել այն բոլոր թվացյալ, թեթև, պրիմիտիվ ախտահարումները, որոնք մենք անուշադրության ենք մատնում եւ կարծում ենք, որ ինքնուրույն կանցնի կամ այս տնական միջոցը օգտագործելով կանցնի, տեսնում ենք հերթական անգամ, որ կարող է լուրջ եւ անդարձելի հետևանքներ ունենա, որոշ դեպքերում նաեւ երկարատև եւ նաեւ վիրահատական միջոցառումների պատճառ հանդիսանալ։ Այնպես որ լուրջ վերաբերվեք ձեր մոտ առկա խնդիրներին, ժամանակին դիմեք բժիշկներին եւ ճիշտ ու հետեւողական բուժում ստացեք։ Առողջ եղեք։